Շառնակ ու մենք առաջին ծրագիրը եւ ինչպես միշտ մենք խոսում ենք տարբեր թեմաների շուրջ եւ հենց այս պահին թեման լինելու է հիմնականում տղամարդկանց վերաբերվող, իմ կարծիքով բոլորդ հասկացաք, որ խոսքը գնում է մեր ամենասիրված ռուբրիկայի մասին եւ ես այսպես ներկայացնեմ մեր շատ սիրելի ընկեր բարբերների ասոցիացիայի նախագահ եւ պարզապես Թույն Բարբեր Կարո Ափաչյան, բարի լույս, բարի առավոտ։ Բարի առավոտ Կարեն ջան, բարի առավոտ սիրելի հեռուստադիտողներ, ձեզ հետ է նորից Կարո Աբաչյանը։ Մնացեք առաջի ծրագրի եթերում, այսօր խոսելու եմ բարբերշոփի ներքին կուխնյայի մասին, ներսու դրսի մասին։ Օրինակ, ինչ է ձեզ համար բարբերշոփը եւ հատկապես Կարո Աբաչյան բարբերշոփ ասելով ինչ եք հասկանում, ինչպիսի վայր է դա։ Ինչ են հայ տղամարդկանց մեծամասնությունը, արվեստագետներ, բիզնեսմեններ եւ հայտի մարդիկ այցելում բարբերշոփ, բացի Թույն սպասարկումից, թագավորական սափրումից եւ այդ մշակումներից բացի։ Բայց նրանք նաեւ ասեն, որ գալիս են մեզ մոտ փնտրելով լավ մտնոլորտ, ունենալով լավ տրամադրություն, մի բաժակ սև թունդ սուրճի շուրջ, ինչու նաեւ ոչ պակաս թունդ վիսկի շուրջ։ Բարբերշոփում դուք ես տղամարդիկ ազատ են զգում լիարժեք, որովհետև չեն հանդիպի կողքի աթոռին սպասարկվելիս ոչ նախկինին և ոչ նախկինի մայրիկին։ Շատ ազատ կարող են տղամարդիկ վայելել իրենց հանգիստը։ Բարբերշոփ այցելել է, կարելի ասել, տոնի պես մի բան է։ Պատկերացնենք, կնոջ եւ երեխաներին ուղարկել ենք արցակուրդ եւ մենք ինքներս զանգարելով մեր ընկերներին կազմակերպում ենք մի փոքրիկ միջոցառում։ Մեզ մոտ բարբերշոփում արժանի զրուցակիցներ միշտ կգտնվեն, տղամարդկանց համար բարբերշոփ այցելելը դա ոնց ասեցի, որ տոնի պես մի բան է, իսկ ինչի մասին են խոսում մեզ մոտ բարբերշոփում տղամարդիկ եւ ինչի մասին են այդպես երճախոս լռում բարբերները։ Շարունակեմ, չնայած չեմ պատրաստվում հիմա բարձրաձայնել մեր տղամարդկանց թերությունների եւ նրանց սիրային կծու արկածների մասին, բայց ասեմ, որ ինչպես բարբերները, այնպես բժիշկները եւ հոգեորականները, կարելի ասել խոստովանության գաղտնիքը եւ այդ բժշկական գաղտնիքը միշտ պահում են, ինչ խոսվում է բարբերշոփում, դա մնում է բարբերշոփի պատերից ներս։ Բայց հարցերի հիմնական մեծ մասը դա խնամքի հետ կապված, մորուքի եւ նոր ոճային սանրվածներ ունենալու մասին է։ Որտեւ ցանկացած բարբեր, բացի այն, որ կարող է տիրապետել այդ սանրվածներին ոճավորության նոր փոփոխություններին, պետք է նաեւ լինի հոգեբան։ Ի տարբերություն այո հոգեբանների, բարբերները կարող են լռել և լսել լուր աճախորդների ցանկությունները, մտադրությունները և կարող են աջակցել իրենց խորհրդակցություններով ինչպիսի նոր սանրվածք, նոր մորուքի ձև ունենակ, թաքցնելով այդ ամբողջ թերությունները։ Մեր օրերում բարեկամությունը կարելի ասել ժամանակացույցի զուգադիպությունն է։ Մեզ մոտ բարբերշոփում մեր հաճախորդները դառնում են մեզ ընկերներ, բոլորիս ընկերները եւ կարելի ասել դուք նույնպես կարող եք այցելել եւ զգալ այդ ջերմությունը, այդ ընկերական մտնոլորտը, քանի որ մենք արդեն այնպիսի տարիքում չենք, երբ որ անենք այն, ինչ որ անում են բոլորը, ուղղակի չի պիտի անենք։ Կարո, գիտես ինձ ինչներ հետաքրքիր, ճիշտ է, մենք եզրափակում ենք, ամփոփում ենք գրեթե արդեն 2021 թվականը, դեռ շատ ասելիք եւ թեմաներ կունենանք մինչեւ տարվա վերջ, բայց հետաքրքիր է, տարին եզրափակում ես 700-ից ավել ուսանող ունեիր դու, ու հետաքրքիր է, տարին որ թվով ես եզրափակելու, քանիցն են արդեն դառնալու։ Այո, Կարեն ջան, 787 շրջանավարտ ունենք, այս պահին ունենք դեռ աշակերտներ երևի մի 20 ավել դրանից։ Շատ այս տարի համոզված եմ, որ մյուս տարին կրկնակի թիվը կլինի, եւ այնքան ջերմորեն եւ հետաքրքիր ներկայացրեցիր միջավայրը բարբերշոփի, եւ համոզված եմ այս բանի տեսակցիկի առաջ յուրաքանչյուր տղամարդով այսօր կունենա նույնիսկ գոնե մի քիչ ժամանակ եւ կարող է իրեն տրամադրել այդ ժամանակ անպայման կայցելի եւ այդ
տղամարդ հավարի այդ, հա, մթնոլորտը կզգակը վայելի եւ ամենավերջում կարող համոզված եմ որ տարբեր տեսակի մարդիկ են գալիս քո հաճախորդները, տարբեր բնակավարների մարդիկ են լինում ու շատ հետաքրքիր է այ քո պատմության մեջ քո այս կարիերայի ընթացքում եղել է մի դեպք որ քեզ պատմեն անեկդոտ բարբերի մասին կամ բարբերշոփի մասին կհիշես տես մի բան թե ոչ իհարկե միշտ պատմեն կարելի ասել միշտ շատ անեկդոտներ պատմեմ, բայց չէ, բարբերներին վերաբերող։ Բարբերների վերաբերող, այո, կա, ու հիմնականում միշտ ինձ ասում են, կարո՞ղ ճիշտ է, եւ որ բարբերն ունի մի հատ մեկ վատ արտահայտություն, ու դա որ արտահայտությունն է, եւ որ բարբերը ասում է՝ «Վայ» Դա լի շարակում է, որ ինչ-որ մի բան այնպես չգնաց։ Այո։ Դե լավ է, դե բերի այդ հարցել քեզ տամ, քո դեպքում եղել է նման տիպ դեպքեր, որ ասես «Վայ»։ Կարելի ասել 4 տարի առաջ եղել է մի դեպք։ Հուսով եք այդ ազնվորությունը այդ մարդը մեզ դիտում է եւ այդ վայից հետո ամեն ինչ օքեյ եւ նա շարունակում է հաճախել կոմոդ։ Իհարկե։ Շնորհակալություն Կարո Ապաճյան, Twin Barber, դե ինչ առաջին ծրագիրը կշարունակվի, բայց այս պայն առաջարկում եմ դիտենք տեսալովակ, լսենք երաժշտություն, ինչից հետո կշարունակենք մեր ծրագիրը։